Թիվ 1 ընտրատարածքում ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ հանրապետական պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի հետ կմրցեն ԱՄԵԿ+ հեռուստաընկերության լրագրող Գայանե Արուստամյանը, նա ինքն առաջադրվել է եւ ընդդիմադիր ժառանգություն խորհրդարանական խմբակցության ղեկավար Ստեփան Սաֆարյանը։ Նշենք, որ 3 երեկոյան հանրապետական կուսակցության գործադիր մարմինը նախագահ Սեր Սարգսյանի գլխավորությամբ որոշել է թիվ 1 ընտրատարածքում առաջադրել ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանին։ Որոշումն անսպասելի էր, քանի որ նախորդ նիստում էլ հանրապետականը որոշել էր, որ Հայրապետյանը չպետք է առաջադրվի։ Ավելին, Հայրապետյանը իր վերջին ասուլիսում հայտարարեց, թե նախագահի որոշմամբ ինքը չի առաջադրելու իր տեխնացությունը եւ կենտրոնանալու է ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի աշխատանքների վրա։ Բայց փաստորեն պլանները փոխվել են եւ այսօր կեսօրից հետո Ռուբեն Հայրապետյանը առաջադրման համար անհրաժեշտ փաստաթղթերն արդեն ներկայացրել է թիվ 1 ընտրատարածք։ Պատասխանելով Ազատություն ռադիոկանի այն հարցին, թե ինչու նախագահի որոշումը փոխվեց, հանրապետականի խոսնակ Էդուարդ Շարմազանովն ասաց, թե Սերժ Սարգսյանի որոշումն էր, որպեսզի այդ ընտրատարածքում առաջադրվի մանկավարժական համալսարանի պատմական ֆակուլտետի դեկան Էդի Գևորքյանը, սակայն քննարկումների արդյունքում հստակ դարձավ, որ պարոն Գևորքյանը ավելի շատ ցանկանում է կենտրոնանալ մանկավարժական աշխատանքի վրա, իսկ թիվ 1 ընտրատարածքում իրենց ամենաընդունելի եւ նաեւ գործող պատգամավորը Ռուբեն Հայրապետյանն էր, հետեւ բար կուսակցությունը որոշեց հենց նրան էլ առաջադրել։ Մենք հայրապետյանի կազմին դեմ չենք, մենք երկուսով որոշել ենք եւ կուսակցության գործադիր համլի պարոն Հայրապետյանի հետ զրույցելով ճիշտ կլինի, որ այդտեղ առաջադրել ու գնահատել։ Դու չես վախերում նրա հետ մրցակցությունից։ Ճիշտ ասած, չես վախենում ձևակերպման հետ այդքան էլ համաձայն չեմ, որովհետև ինչ է նշանակում, ես հո մահվանդուրը չեմ գնում։ Վախենալը չեմ վախենում, Ռուբեն Հայրապետյանը չեմ կարծում, թե վախենալու անձնավորություն է, իսկ պայքարելու իմաստով բնականաբար Ռուբեն Հայրապետյանը ունի շատ ավելի ռեսուրս, քան ես, բայց ես ունեմ շատ լավ թիմ եւ կարծում եմ, որ ես արժանի մրցակից եմ եւ շանսեր ունես հաղթել Ռուբեն Հայրապետյանին։ Ինչու ոչ։ Այո, ես ունեմ այդ շանսերը, որովհետեւ եթե խորհրդարանը բանավեճի հարթակ է, ես չեմ կարծում, որ բանավոր խոսքի կամ գրավոր խոսքի հարցության մեջ ես կզիջեմ Ռուբեն Հայրապետյանին եւ չեմ կարողանա հակադրվել նրան, հակաճառել նրան։ Հավելենք, որ Գայանե Արուստամյանի փոխանցմամբ իրեն սատարելու է Հայազգային կոնգրեսը։